Ձեր կարծիքով հնարավոր է թոշակառուն ամիսը 40,000 դրամով ապրի։ Իհարկե ոչ։ Այդպես բան հնարավոր չի։ Իսկ ձեր թոշակը բավարարում է ձեզ։ Իհարկե ոչ։ Չի բավարարում, բայց դա է։ Հիմա մեր երկրի վիճակը մենք էլ ստիպված ինչ անենք։ Համակերպվում ենք, միգուցե կգա ժամանակը շատ բան կփոխվի։ Իմ ծնողն էլ է թոշակառու, ստանում է 51,000 դրամ, մենակ դեղերին է հերիքում, որտեվ այն դեղերը, որ ինքը ստանում է պետությունից, բացի այդ դեղերը ինքը խմում է նաև ուրիշ դեղեր։ Իհարկե ոչ, եթե օգնող չունենան, բացարձակ չի հերիքի թոշակառուին։ Ո՞ւս կարա բավարարի, համեմատեք թոշակն ու գները։ Իրար օգնելով, ընտանիքի անդամներով, բանով ապրում ենք էլի։ Դե իհարկե ոչ։ Ես համարում եմ, եթե մենք 100 տարի ենք ապրելու, 70-ից արդեն երիտասարդ ենք մենք, բոլորս հրաման ա տված, կարելի է մի 30 տարի էլ մի 60,000 ստանալ։ Բայց այսօրվա իհարկե 40 թեկուզ հազարը, ինքներդ գիտեք, եթե կոմունալ վարձերը շատ էժան են հիմա, ընդամենը կարելի է փորձարկել։ Մի մարդու վրա դրեք 40,000-ը տվեք և ամեն օր դուք ինքներդ հաշվարկ արեք, այդ մարդը ինչքան փող պիտի ծախսի իր ուտելիքի, կոմունալի և մնացած, և պատասխանը ինքներդ եք կստանաք։ Շնորհակալություն։ Կարծիքով հնարավոր չի։ Շատ դժվար է թոշակառուների համար։ Իմաստը հարցի ո՞րն է, եթե ակնհայտ է, բնականաբար 40,000-ով անհնարին է, հարցը դրա մեջ չի։ Այստեղ հարցի երկրորդ բան չկա, հարցի իմաստը ո՞րն է։ Պետք է ուղղակի հստակ հաշվարկած կա, պարենային մինիմալ զամբյուղ և կա հստակ գներ, կարելի է հաշվարկել, ակնհայտ երևում է ինչքան է և հնարավոր է թե չէ։ Բնականաբար ոչ։ Այստեղ կարծիք չի, փաստ է, կա փաստեր և կա կարծիք։ Այստեղ ինձ թվում է կարծիքի խնդիր չկա, միանշանակ փաստի խնդիր կա, որը անհնար է։ Ձեր կարծիքով կարող են։ Նենց հարցեր եք տալի, իհարկե ոչ։ Ոչ, բացառում է, այդքան էլ ես եմ ստանում և չի բավարարում։ Ոչ մի բանի չի բավարարում։ Ճիշտն ասած, ես բարև ձեզ, այստեղ չեմ ապրում, բայց մի բան կարող եմ ասել, որ դա անհնարին է։ Իհարկե, մարդ չի կարող Հայաստանում 40,000 դրամով ապրել, բայց վերջին տարիներին ընդհանուր Հայաստանի իրավիճակը բավականին բարելավում է։ Ինձ թվում է, կգա մի ժամանակ, երբ կառավարությունը ուշադրություն կդարձնի թոշակառուներին, անչափահաս երեխաներին, ամեն ինչ լավ կլինի։ Իմ մայրիկը թոշակառու է, բայց այդ մենակ ջեռուցմանը տա հազիվ։ Գիտեք, մի հոգու համար էլ, հինգ հոգու համար էլ, եթե ջեռուցում ես, ուրեմն անհնար է։ Անգամ 100,000 է անհնար։ Որովհետև վերջը մարդ է, ինքը հագնել էլ է ուզում, մենակ ուտելը չի։ Ես 39 եմ ստանում։ Ու Բավարարում է ծախսերին։ Մի 60,000 մինիմում։ Միանշանակ ոչ։ Ոչ, չի կարող։ Մենակ հենց կոմունալները հերիք է, դե ոչ դեղիկը հերիք է, ոչ էլ ուտելիք։